も行かないんだ。Köprüsünün güvenliğini araştırmak için Alexander Timchik'e Amal Basmur. Go for Ukraine's score by the player number 18, Alexander Timchik. Pekeli, çeko. Çeko, tam başmayın. Çeko, tam başmayın. Ben de çıkıp aldım. Thank you.
Ne, to věc určitě to jim. Ale jsem ho pěle důst, teď a nec. Jirek, já bych
to nevím na dášti. Absence. Víš, darpasit Mikičenkom. Norosiči. Ne, Antunen. Van, Dores, Antunen, Gnad, Rui, Gol. Gol, Gol, Gol. Ach, Dick. Կարշկը պիլ իմաստին չա։ Չեն կնա պարսեր, երկար են օգրանեցում, որկի ծած հաղ։ Եարկերի բոյով են, ով բոյովը մեզից հաղթում են։ Ենի, բորով, շոր համար պետքի կետնի է տխանց։ Ահա, միատ են։ Վերինները Գործում այը, ոտը է չի կամացնի։ Ահա, հետ գնաց։ Ով խպի։ Ով, լատ։ Կեցեց, աս ոչ մար։ Հաղում է հետը։ Իմաս չկա, բայրա մերի ահերը հարձակպես, այդ աղա։ Հարձակպես նկատաղոցում պստանա երևի։ Հատ էս ատեղ ես տացել։ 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 Չեկամ խպեք։ Այո,
Քերեց գեզինը։ Գնա, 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 գնա։ Օ՜, խախտում։ Yellow. Հետևի դիտ ուկրաինացին են դու։ Ինձ էլ դիքը կա։ Ոչ պատերը տերերում։ Ամսեն։ Կոմենցի ապո։ Չէ, իկա նա եմ։ Իկա, այսա ձերս մոխել է, որտեմ ուսուսատը ոգտում է։ Այդա բոխի։ Այդա չէ, սպասեմսի մի չար կամ ապոշություն կամ միատ լավ գոլ։ Ալա մի չորս է գոլ։ Ապի։ Գոլ։ Գոլ։ Ի արկե, ոչ մի բան չէ ստացվավ։ Անգյուր է գնաց։ Երկա խաղասոներ ու բարձր կնտակ չես Մեշտերը դադար գիտ։ Ֆրիկիք նորից։ Ամերիկացին չի։ Ամերիկայում է խաղում էսի։ Տասը։ Տասը, տամը զելելյան է զելելյան է։ Ամերիկայի Քոլոմբոսի։ Այս, տան։ Գոլ է գոլ խպի։ Որան է։ Լավ խպեց։ Համար խումբի առաջինն են, լավ են խաղում, ամս ոտեն են հետը։ Կանդար է։ Հանորիս է ուկայն ավտել աղթում է խերին։ Այ աղպետ ճան, սղալը պետք չի։ Այ, բրավո, արեք։ Այեր։ Արված, ու չենքո ճան։ Նաց։ Է չունի խարծով չունի, նարդորան արան չի կան։ Հեկատ խարծով մենանալով ու միստանցությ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 
ավելի։ Ոյ։ Տարիք են բացի մարդը ինքը ռենջ կներ լո բանը։ Ահա չկա ավտո։ Լե մեկը չունի նա։ Լե մեկը չունի։ Չկանա ամեն ինչ բացած է, չկա։ Հաղթած են նատ գոլի համաժը։ Հավ էլի։ Ոտու երորդականը արդեն մեր դարպասը մոտիկան մեր արդեն նավ։ Եվ բուս կսեց նորից։ Ունեն հատ եք էլի։ Haye! Haye! Այդ հասկանում լավ է եղել։ Մասը փոքր է։ Դե դեռ եթե եկոքին։ Ой, газан айс, газан. Некропе. Некропе. Ավելացված ժամանակը 1 րոպե։ Պետքան բան չի, կարաք միանգամ էս վերջացնենք սկեզը։ Ո՞նց ասեցի։ Իմաստի ինչ եմ իրապել, ես եք վերջան այս տողը։ Դեր նարդ չկա ոտ, դարսի ուրա վազում է, նյատը նամակ։ Այյ հետ։ Նամ տուշվ ոտ եմ կաշի։ Այյ հետ։ Այյ հետ։ Ահա։ Ոսը դեռ։ Այա, ստա։ Չեն կարում։ Գնա։ Այ գնաց առաջին քեսը, 1-0 մարտում են դեռ։ Ախմ։ Դա։ Բերեմ ու իչ պանել ավ։ Միրապետ է, այրը։